Ողջույն բոլորին։ Նախքան դասը սկսելն ուզում եմ ասել, որ նախորդ հոլովակում խոստացածս սոցիալական կայքում էջը բացել եմ, բայց այն ինստագրամում է, ասեմ ինչու, որովհետև այնտեղ ավելի հեշտ է հրապարակումներ անել կամ օրինակ ստորիներում վիկտորինաներ, հետաքրքիր խաղեր անցկացնել։ Դա չի նշանակում, որ մենք Facebook-յան խումբ չենք ունենալու, հետագայում Facebook-յան խումբ նույնպես կբացեմ։ Իսկ ինստագրամյան խմբի հղումը կդնեմ մեկնաբանություններում, հետևեք այդ էջին և նոր բառեր արտահայտություններ կսովորեք, կարծում եմ օգտակար կլինի։ Իսկ այժմ եկեք անցնենք past continuous ժամանակաձևին։ Այսօր կսովորենք ինչպես կազմել ժխտական նախադասություններ այս ժամանակաձևում։ Ուրեմն I, he, she, it plus wasn't plus verb plus ing. We, you, they, weren't plus verb plus ing. Եվ նախորոք ներողություն եմ խնդրում դրսում աղմուկի պատճառով, ուղղակի ամբողջ օրն այս աղմուկն է ու հարմար ժամ կարծում եմ չկա նոր հոլովակ նկարելու համար, դրա համար ստիպված ենք հարմարվել։ Ուրեմն, հիմա եկեք նախադասությունները կազմենք։ Ես գիրք չէի կարդում։ Yes, I գիրք չէի կարդում։ Wasn't reading a book. I wasn't reading a book. Կարծում եմ present simple ժամանակաձևը և նախորդ 3 ժամանակաձևերն ուսումնասիրելուց հետո past continuous-ը բավականին հեշտ է թվում։ Ու ինչ որ բացատրությունների կարիք չկա այդքան մանրամասն։ Հետո, իմ եղբայրը հանդիպումը չէր հետաձգում։ Իմ եղբայրը my brother հանդիպումը չէր հետաձգում, wasn't postponing the meeting. My brother wasn't postponing the meeting. Հիշում եք, postpone կամ էլ put off, wasn't putting off the meeting, երկուսն էլ ճիշտ են։ Հետո, դու ինձ չէիր խանգարում, you weren't չէիր խանգարում ինձ, disturbing me. You weren't disturbing me. Ջուրը չէր սառում, ջուրը, the water չէր սառում, wasn't, սառել froze, հիշում եք, wasn't frozen. Իսկ եթե ուզենանք ասել ջուրը չէր եռում, the water wasn't boiling, boil, եռալ boiling, եռում. The water wasn't boiling. Հետո, նավը չէր խորտակվում, նավը, the ship, չէր խորտակվում, wasn't sinking. Այս բոլոր բայերը մենք իրար հետ անցել ենք։ The ship wasn't sinking. Մեր տնօրենը մեզ քիչ չէր վարձատրում։ Մեր տնօրենը, our director, մեզ քիչ չէր վարձատրում։ Wasn't, ուրեմն քիչ, հիշում եք, շատ վարձատրել overpay, քիչ վարձատրել underpay։ Հիմա վարձատրում underpaying. Underpaying. Our director wasn't underpaying մեզ, us. Our director wasn't underpaying us. Հետո, մենք բամբասանքներ չէինք տարածում։ Մենք, we, բամբասանքներ չէինք տարածում, weren't spreading gossips.
We weren't spreading gossips. Նա իր կյանքը չէր կործանում. Նա, he, իր կյանքը չէր կործանում. Wasn't, հիշում եք, ruin կործանել, ruining կործանում. Ruining, իր կյանքը, his life. Կամ օրինակ իր առողջությունը, his health. He wasn't ruining his life. Հետո մենք ի վիճակի չէինք հաղթահարել դա. Այստեղ ing չկա, պարզապես անցյալ ժամանակով նախադասություն է. Մենք ի վիճակի չէինք, we weren't able հաղթահարել դա, to overcome it. We weren't able to overcome it. Մեր ընկերները չէին վիճում. Մեր ընկերները, our friends, չէին վիճում, weren't quarreling. Our friends weren't quarreling. Եկեք այսքանը կրկնենք. Past continuous. I, he, she, it plus wasn't plus verb plus ing. We, you, they plus weren't plus verb plus ing. I wasn't reading a book. My brother wasn't postponing the meeting. You weren't disturbing me. The water wasn't frozen. The water wasn't boiling. The ship wasn't sinking. Our director wasn't underpaying us. Այս վերջի G տառը շատ թույլ է կարդացվում, կարող եք անգամ չկարդալ. We weren't spreading gossips. He wasn't ruining his life. We weren't able to overcome it. Our friends weren't quarreling. Անցնենք առաջ. Նա չէր արհամարում մեզ. Արհամարել, անտեսել. She wasn't անտեսում կամ արհամարում մեզ, ignoring us. Կամ նրանց, ignoring them. She wasn't ignoring us or them. Նրանք չէին փորձում լուծել այդ խնդիրը. Նրանք, they, չէին փորձում, weren't trying լուծել այդ խնդիրը, to solve այդ խնդիրը, that problem. They weren't trying to solve that problem. Նա չէր թաքցնում իր զգացմունքները. Նա, he, չէր թաքցնում, wasn't hiding իր զգացմունքները, his feelings. He wasn't hiding his feelings. Հետո նրանք չէին լողում. Նրանք, they, չէին լողում, weren't swimming. They weren't swimming. Զանգը չէր հնչում. Զանգը, the bell, չէր հնչում, wasn't ringing. The bell wasn't ringing. Քամին չէր փչում. Քամին, the wind, չէր փչում, wasn't blowing. The wind wasn't blowing. Իմ քույրը փաստաթղթերը չէր պատռում. Իմ քույրը, my sister, փաստաթղթերը չէր պատռում. Wasn't tearing the փաստաթղթերը documents. My sister wasn't tearing the documents. Նրանք շինությունը չէին այրում. Նրանք, they, շինությունը չէին այրում. Weren't burning
շինությունը, the building. They weren't burning the building. Նա չէր նստում, կամ նա նստած չէր. He or she wasn't sitting. He wasn't sitting. Մենք գործարանը չէինք վաճառում. Մենք, we, գործարանը չէինք վաճառում. Weren't selling the factory. We weren't selling the factory. Իմ երեխաները չէին երգում. Իմ երեխաները, my children, չէին երգում, weren't singing. Հիշեցնեմ, որ children-ը հոգնակի թիվն է, հենց, իսկ child-ը եզակի. Օրինակ, իմ երեխան չէր երգում, my child wasn't singing. Կամ չէր պարում, dancing. Այսպես. Հետո. Նա իր կատվին չէր կերակրում. Նա, he, չէր կերակրում, wasn't feeding իր կատվին, his cat. He wasn't feeding his cat. Նա նորաձև զգեստներ չէր կրում. Նա, she, նորաձև զգեստներ չէր կրում. Չէր կրում նորաձև զգեստներ. Wasn't wearing նորաձև fashionable զգեստներ clothes. She wasn't wearing fashionable clothes. Մենք չէինք նկարում. We չէինք նկարում, weren't drawing. We weren't drawing. Մեր ուսուցիչը չէր նկատում մեր սխալները. Մեր ուսուցիչը, our teacher, չէր նկատում, wasn't, հիշում եք, անցել ենք, remark. Remarking մեր սխալները, our mistakes. Our teacher wasn't remarking our mistakes. Նրանք կանոնները չէին խախտում. Նրանք, they, կանոնները չէին խախտում. Weren't, հիշում եք, կանոն խախտել, break the rule. Breaking the rules. They weren't breaking the rules. Այսքանն էլ կրկնենք. She wasn't ignoring us or them. They weren't trying to solve that problem. He wasn't hiding his feelings. They weren't swimming. The bell wasn't ringing. The wind wasn't blowing. My sister wasn't tearing the documents. They weren't burning the building. He wasn't sitting. We weren't selling the factory. My children weren't singing. My child wasn't singing or dancing. He wasn't feeding his cat. She wasn't wearing fashionable clothes. We weren't drawing. Our teacher wasn't remarking our mistakes. They weren't breaking the rules. Չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին ու հետևել ինստագրամյան էջին։